Պարոն Շինյան, երկու հարց, առաջինը հետևյալն է վերաբերում. Ունեք կոնկրետ ձեր ձեռքի տակ, թե որ ծրագրերի վրա բաշխման մասին է խոսքը գնում, այսինքն այս պահի դրությամբ դիտարկումներ կան, թե արկա 2023 թվականի բյուջեի ծրագրային որ հոդվածներից է բերվում այս հոդված աջակցություն Արցախահայությանը։ Եվ երկրորդը, դուք ձեր խոսքում նշեցիք 100 000 եւ ավելի թիվը, նկատի առնելով վերջին միայն սեպտեմբերյան իրադարձություններ, բայց ես ձեր զեկույցից հասկացա, որ խոսքը նաև նախորդ ժամանակահատվածում Արցախահայության բռնի տեղահանված կամ չվերադարձած, դեռ մինչև շրջապակումը չվերադարձած իրենց բնակավայրեր Արցախահայության աջակցության մասին էլ է խոսքը գնում։ Այսինքն այս ծրագրերի մեջ կան մեր Արցախի Հանրապետության այն քաղաքացիները, որոնք որ մինչև շրջապակումը և մինչև սեպտեմբերյան իրադարձությունները չէին կարողացել գնալ այնտեղ և իրենք ստանում էին աջակցություն, այս ծրագրերում իրենք շահառու են, թե ոչ։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ես կդժվարանամ նշել կոնկրետ որ ծրագրերից է նախատեսվում գումարներ նվազեցնել, որովհետև դա ընթացքում բարձ կլինեն, անկեղծ չունեմ այդ գնահատականները, կարող եմ նշել, որ ինչպես նշեցի, որ ուղղություններով ենք նախատեսում լրացուցիչ հատկացումներ կատարել, ամենայն հավանականությամբ մենք կնվազեցնենք այն ծրագրերից, որտեղ տարողականները ունեն որոշակի դանդաղում, ցածր տեմպերով են իրականացվում, ուղղելով միջոցները առավել առաջնահերթ ուղղություններին։ Իսկ ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղից նախքան շրջափակումը, նախքան տեղահանությունը տեղի ունեցած իրադարձությունների հետևանքով, այսինքն փակվելու հետևանքով Հայաստանի Հանրապետությունը մնացած քաղաքացիներին, այո, մենք տրամադրել ենք հատկացումներ դեր տարեսկզբից այդ քաղաքացիներին և շարունակում են այդ հատկացումների տրամադրումը, կեցության հատկացումների մասին է խոսքը գնում, և ներկայումս, եթե ես չեմ սխալվում, հաշվարկներում մարդիկ, ովքեր որ փակվելու հետևանքով մնացել էին Հայաստանի Հանրապետություն չեն վերադառնում, այդ քաղաքացիները ևս, եթե ես չեմ սխալվում, հաշվառվում են աջակցության ծրագրի շրջանակներում։ Պարոն Շինյան, այդ դեպքում առաջարկ ձեզ և մեր բոլոր գործընկերներին դադարենք օգտագործել 100 000 և ավելի թիվը, օգտագործենք 150 000 և ավելի թիվը, որտեղ Արցախի բնակչությունը այդքան է եղել մինչև ադրբեջանական պատերազմները, գործողությունները և այլ և այլ, այսինքն փաստացի 150 000 և ավելի Արցախի Հանրապետության քաղաքացիներ, արցախահայեր այսօր բռնի տեղահանված են, ցեղասպանության են ենթարկվել և չեն կարողանում իրենց հայրենի բնակավայրերը վերադառնալ։ Սա կարևոր է, որ ֆիքսենք, որ խոսքը 150 000 և ավելի քաղաքացիների մասին է, այլ ոչ թե 100 000 և ավելին, 100 000 օգտագործում միայն սեպտեմբերյան իրադարձության, բայց քանի որ մանավանդ աջակցության ծրագրերը 150 000-ի մասին է, այդ թիվը ասենք, և երկրորդը խնդրեի, որպես ես ընթացքում օգտագործեիք հնարավորություն, թեկուզ 3 ժամից հետո որոշակի ուղություններ ներկայացնեիք, թե այնուամենայնիվ որ ծրագրերի վերաբաշխման մասին է խոսքը գնում, կարող է դա Արցախին հատկացվող 144 միլիարդ դրամի վարկային միջոցներն է։ Չէ, ես կարող եմ այդ վերջին հարց, եթե դուք դա վերջին հատվածին պատասխանել, դա չի վերաբերում 144 միլիարդին կամ ավելի, այս պահին արդեն 149 միլիարդին, կարող է դրանից մի փոքր հատված տրամադրվել, ինչ որ մնացորդում մնացել է, բայց հիմնականում խոսքը վերաբերում գործող ծրագրերից և պահոստային ֆոնդից հատկացումներ տրամադրելու մասին, որտեղ գումարները արդեն տրամադրվել են։ Պարոն Սիրոնյան, իմ հարցը ըստ էության հնչեց պարոն Ասյանի հարցն է, բայց ձեր պատասխանն էլ բավարար չէ, ես կարծում եմ, որ 3 ժամ քննարկումից հետո լավ կլինի հիմքեր ներկայացնեք, թե վերաբաշխումը ինչ ծրագրերի շրջանակում է տեղի ունենալու, որովհետև խորհրդարան եկել եք, ասում եք տվեք մեզ գումարները, ծախսենք ըստ իրավիճակի, բայց չեք ներկայացնում, թե ինչ որ ծրագրերի շրջանակներում է դա տեղի ունենալու։ Խնդրում եմ պարոն Մինասյանի և այս իմ ձևակերպած հարցին 3 ժամ քննարկումից հետո կլինի դա հանձնաժողովում, թե նիստերի դալիճում անդրադառնաք դրան ավելի մանրամասն։